Օրեր առաջ Հայաստանի իշխանությունների կողմից Գերագույն հոգևոր խորհրդի անդամ 6 եպիսկոպոսի և արքեպիսկոպոսի երկրից չբացակայելու արգելք է դրվել։ Մինչդեռ Ամենայն Հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հրավերով փետրվարի 16-ից 19-ին եպիսկոպոսաց ժողով պետք է տեղի ունենա Ավստրիայի Սանկտ Փյոլթեն քաղաքում։ Ժողովներին եկեղեցականների հեռավար մասնակցությունը խորթ չէ հայ եկեղեցուն։ Մի վառ օրինակ կարող ենք բերել, երբ 1441 թվականին շատ կարևոր ժողով էր տեղի ունենում հայրապետական աթոռը Սսից վերահաստատելու Սուրբ Էջմիածնում, այս ժողովին, ինչպես Թովմա Մեծոփեցին հականե հանվանե, կարող ենք ասել, հիշատակում է ժողովի մասնակիցներին, հատկապես նրանք, որոնք ավելի նշանավոր էին և ավելի ազդեցիկ։ Եվ նրանց անունները թվարկելուց հետո ասում է, իսկ այն եպիսկոպոսներն ու վարդապետները, որոնք չկարողացան միանալ մեզ, նրանք միաբանեցին մեզ իրենց նամակներով։ Եվ սկսում է թվարկել, թե ովքեր են այն վարդապետներն ու եպիսկոպոսները, որոնք ուղղակի ֆիզիկապես չեն կարողացել, սակայն ժողովի իրավասու մարմնին ուղարկել են իրենց կարծիքը ժողովական հարցերի վերաբերյալ, և ժողովը կարողացել է վճիռ ընդունել, որոշում ընդունել և կիրառել։ Եվ դրա հետևանքով էր, այդ ժողովից հետո էր, որ Սուրբ Էջմիածնում վերահաստատվեց հայրապետական աթոռը և որևէ մեկը առ այսօր չվիճարկեց և պատմականորեն և կանոնական իմաստով այդ վերահաստատումը հայրապետական աթոռի Սուրբ Էջմիածնում։ Հիբրիդային, այսինքն թե հեռավար, թե առկա ժողովները տարածվեցին հատկապես համավարակի տարիներից, շարունակվում են նաև այսօր։ Դրանց շնորհիվ կրճատվում են ֆինանսական ծախսերը, տեղի և ժամանակի հանգամանքը այլևս խնդիր չէ։ Այն մարդիկ, որոնք անկախ իրենց կամքից արհեստական խոչընդոտների պատճառով չեն կարողանալու մեկնել ուղղակի ներկայացնել իրենք իրենց ֆիզիկապես, իրենք կարող են այդ ժողովին հրավիրյալ որպես անդամ և մասնակից, մասնակցության ձևաչափը փոխել և դա տեղի ունենա հեռավար, ինչը բնականաբար չի կարող հեռավար մասնակցությունը պատճառ հանդիսանալ ոչ ժողովի իրավաչափության, ոչ էլ նրանց ընդունված որոշումների օրինականության կամ կանոնականության վիճարկման։ Եթե միջնադարի համար մենք այս ձևաչափերը չենք կարող կիրառել, մեր օրերում դրանք պարտադիր մեր կյանքի կենսակերպի մաս են կազմում։ Ընդհանրացված կարող ենք ասել, որ այսօր մոլորակը ամբողջապես գտնվում է խելացի հեռախոսների մեջ։ Տարածությունն ու ժամանակը այլևս խոչընդոտ չեն մոլորակի մի ծայրից մյուս ծայրը կապ հաստատելու և սեփական կարծիքը ուղիղ եթերի միջոցով արտահայտելու, էլ չենք խոսում ուղարկող տեսանյութերի ու նկարների մասին։ Եթե հարկ լինի քվորումի, իրենք կարող են հեռավար քվեարկել, այսինքն դա նույնպես խանգարող հանգամանք չէ։ Առաջին անգամ չէ, որ եկեղեցու ներքին կյանքին վերաբերող ժողովները խոչընդոտվել են իշխանությունների կողմից։ 1930-ականների վերջին եկեղեցահալած խորհրդային պետությունը չէր թույլատրում անցկացնել ազգային եկեղեցական ժողով և կաթողիկոս ընտրել։ Միայն 7 տարի անց Գևորգ արքեպիսկոպոս Չորեքչյանի անձնական միջնորդությամբ խնդիրը լուծվեց։ Եվ միայն նրա ու Ստալինի հանդիպումից հետո էր և հատուկ խնդրանքն էր, որ թույլատրվեր Սուրբ Էջմիածնում գումարվեր ազգային եկեղեցական ժողով, և այդ հատուկ խնդրանքին ի պատասխան տրված թույլտվության միջոցով հնարավոր եղավ 1945 թվականին գումարել ազգային եկեղեցական ժողով և ընտրել հայոց հայրապետ։ Այնինչ մենք տեսնում ենք ի տարբերություն այդ օրերի, և այդ օրերի ժողովականները կնախանձեին մեր օրերին, որ ուղղակի եթե մարդը ֆիզիկապես չի կարողանում ներկայանալ, ուղղակի ժողովը չէր կարող տեղի ունենալ, որովհետև նախ և առաջ պետք էր ապահովել ժողովականների նվազագույն քանակը։ Մեր օրյա իրականության մեջ այս խնդիրը այլևս լուծված է, և եթե ժողովը որոշվի, որ պիտի տեղի ունենա, ժողովական հրավիրյալ անդամները կարող են իրենց մասնակցության ձևաչափը համաձայնեցնել ժողովը հրավիրող կողմի հետ։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։